բարի վերադարձ եւս մեկ անգամ։ Այո, բարի վերադարձ երի հեռուստադիտողներ, մենք վարդուկի հետ հյուրասրահում ենք, որովհետև ունենք շատ հետաքրքիր հյուրեր եւ խոսելու ենք շատ հետաքրքիր թեմայի մասին, որովհետև հայ երկարվեստը մերոնք շարունակում են ներկայացնել դրսում, բայց ավելի մանրամասն մեր հյուրերին ներկայացնելուց հետո։ Այո, այս պահին մեր տաղավարում է Աննա Բրունո Դողրամաջյանը, հիմնադիր Նյու Յորք հավաքնակ Բարի Լուիս։ Սրբուհի Մովսիսյան տեխնիկագործ, դեկորատիվ կիրառական արվեստների ժողով վարպետ թիմի անդամ Բարի Լուիս։ Բարի Լուիս։ Եվ Հասմիկ Հարությունյան, սոպրանո միջազգային մրցույթի դափնեկիր։ Բարի Լուիս, բարի առավոտ։ Բարի Լուիս։ Սպասեք, շատ լավ, շնորհակալություն։ Վերադարձել եք շատ կարևոր գործ կատարած եւ պատկերացնում եմ ինչքան էմոցիաներ, ինչքան տպավորություններ կան։ Մի փոքր պատմենք, ինչ տուր էր, որովհետեւ Վիեննայից ոնց որ թե սկսել եք եւ բավականաչափ Եվրոպայում պտտվել եք։ Ներկայացրել եք հայկական երկարվեստը։ Հիմա մանրամասնենք։ Շատ շնորհակալություն, առաջին հերթին ասեմ, որ մենք գնացել ենք Drive Armenia հիմնադրամի, այսինքն Ծաղկեր Հայաստան հիմնադրամի շրջաների ներքո, որովհետև հիմնադրամի նպատակներից մեկը այն է, որպեսզի մենք կարողանանք ամբողջ սփյուռքահայերին, երիտասարդներին, մանուկներին եւ մեծահասակներին կապել իրար հետ եւ կապել Հայաստանի հետ։ Եվ ըստ դրա այդ vision-ի հետ կապված մենք ճանապարհորդեցինք մեր առաջին ճանապարհորդությունը որպես թիմ եւ սկսեցինք Վիեննա քաղաքից, հետո գնացինք Բարսելոնա, այնտեղից գնացինք հարավային Ֆրանսիա, գնացինք Նարբոն քաղաքը, հետո Ռովել, Բրուս, ֆրանսիացիներին ծանոթացրեցինք հայ մշակույթի հետ, մեր երկրի երաշտության հետ, կոմիտասի հետ, մեր տիկնիկների հետ, մեր պատմության հետ։ Դրանից հետո հասանք հայկական համայնքները, որոնք էին Մարսելը եւ Փարիզը, եւ շատ-շատ հետաքրքիր միջոցառումներ անցկացրեցինք եւ մենք ինքներս դարձանք որպես ընտանիք, մեր թիմը դարձա որպես ընտանիք եւ ես շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ եւ մենք կարող ենք մի քիչ պատմել մեր արկածներից, այսպես ասած։ Դե պատմեք, հասկանանք ինչ արկածներ են տեղի ունեցել, մեզ էլ արդեն հետաքրքիր։ Տեխնիկագործության վարպետության դասեր իրականացրի։ Այո, այդ ամենահետաքրքիրներից մեկն է, այնպես որ մի քիչ տպավորությունների մասին խոսենք։ Մենք մեր թիմով որոշեցինք, որ այս այցերի ժամանակ ներկայացնենք հայկական մշակույթը տեխնիկագործության տեսքով, այս դեպքում, որովհետև երեխաներին, մեր ապագա սերունդին մենք պետք է մի մաս դարձնենք մեր արվեստը, մշակույթը եւ տիկնիկները ներկայացնելով, որովհետեւ հայկական մշակույթը ունի 5 տիկնիկ, որոնց մասին մենք բոլորս պետք է իմանանք եւ առհասարակ երեխաները սփյուռքում ապրող։ Շատ հետաքրքիր անցավ, շատ ողջունելի էր իրենց ջերմ ընդունելությունը Մարսելի Պրադո եկեղեցու Մեսրոպ Սահակ մշակույթի տան ներկայացուցիչների տնօրենի կողմից Կարեն Խոշուրդյանի, եւ շատ ոգևորիչ էր, երեխաները թվով 40 հոգի ջերմ ընդունեցին եւ շատ լավ մասնակցություն ցույց տվեցին, ուրախացան, վերջում երգեցինք, պարեցինք, որից հետո արդեն երիտասարդաց միությունում ժաֆում նույնպես արեցինք տեխնիկագործության դասընթաց, այնտեղ նույնպես շատ թվով մեծ քանակով երեխաներ մասնակցեցին եւ մեծ տպավորություններով բոլորը իրենց տեխնիկները գրկած, սա իմ տեխնիկն է, սա իմ ես պետք է իմ տեխնիկին պահեմ, առավել եւս երբ որ ներկայացրեցի եւ պատմեցի տեխնիկների պատմությունը։ Շատ հետաքրքիր էր մեր այցը, հուսով եմ, որ հետագայում կլինի նոր համագործակցություններ։ Իսկ կարպետագործության մասին մի փոքրիկ ասեմ, քանի որ Drive Armenia-յում մենք հիմնադրամը հադրուցից տեղահանված կանանց հետ է նաև աշխատում, որի ներկայացուցիչն է մեր գեղեցկու Հիլիաննան, հիմա ժինգյալով հաց է պատրաստում։ Մենք իրենց հետ երամսյա, այսպես ասած, պիլոտային ծրագիր արեցինք կարպետագործության, որի ժամանակ պետք է իրենք սովորեին եւ օգնեին իրենց վաճառքից գոյացած գումարով փոքրիչ ֆինանսական աջակցություն։ Հիմա այս պահին ավարտվեց ծրագիրը, բայց հուսով ենք, որ կունենա շարունակական ծրագիր եւ մեր սիրելի Աննան հիմա երեխաների հետ ծրագիրը հադրուցի կանանց։ Կանանց։ 9 կին ունենք, որոնց հետ սովորեցինք կարպետ գործել եւ այդ աշխատանքները ներկայացրեցինք։ Սովորեցրեց կարպետագործություն մեր հրաշալի կանանց եւ այդ կարպետները ես շատ հպարտ եմ, որ ներկայացնում եմ, ոչ միայն մենք ներկայացեցինք
Ֆրանսիայի եւ Իսպանիայի նահանգ երկրներում եւ հայկական բանին Սփյուռքին համայնքին ապրեց, շնորհակալություն, բայց բացի դրանից ես նույնիսկ կարպետները եւ մեր աշխատանքները ներկայացնում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, քանի որ ես ապրում եմ Նյու Յորքում եւ տարբեր նահանգներում, Ամերիկայի տարբեր նահանգներում ներկայացնում ենք մեր աշխատանքները եւ վաճառում ենք մեր կանանց եւ թեկուզ մանուկների աշխատանքները։ Մի բան էլ ասեմ մեր արկածների հետ կապված, իդեպ որ մենք վերջապես հասանք Մարսել, արկածներից մեկն այն էր, որ մենք ուշացել էինք մեր գնացքից ինչպես միշտ եւ ուշացումով հասանք Մարսել, այդ երեխաները խելոք, հանգիստ 2 ժամից ավել նստած սպասում էին Սրբուհուն։ Ու դա ինչքան կարևոր էր մեզ համար, որ մենք իչանք հասանք Մարսել, Սրբուհին եւ մեր Անահիտը միանգամից գնացին, որպեսի երեխաներին դիմա իրանք սպասում էին դպրոցում։ Եվ ես զարմացա, որ արևի տակ նստած բոլորը համբերատար սպասում էին, դա շատ ոգևորիչ էր ինձ համար եւ ավելի մեծ պատասխանատվություն վերցրեցի, որ ավելի լավ անցկացնեմ։ Հասմիկ, խոսենք նաեւ ձեզ հետ, այսպես լուր եւ համեստ նստած լսում եք։ Քանի որ Thrive Armenia հիմնադրամի գործունեությունը չի սահմանափակվում այս այցով, հիմնադրամը ունի բազմաֆունկցիոնալ գործունեություն, կրթական մշակութային, կրթականի հետ կապված Աննա Բրունոն ինքը կներկայացնի, մշակութային մասով ասեմ, որ հիմնադրամի ներկայացուցիչների հետ ծանոթացա անցած տարի հայ բարեգործական ընկերության միության կազմակերպած Բուլղարիայի Սոֆիա քաղաքի մասնաճյուղի կազմակերպած հայլեր ճամբարի շրջանակներում ծանոթացա իրենց հետ եւ մեկտեղ վեցին մեր գաղափարներն ու մտքերը, որոնք կյանքի կոչվեցին այս ճամփորդությունից։ Իսկապես շատ բուրը նորեր ունեցանք մեր հիմնադրամի եւ մեր նպատակը մշակութային դիվանագիտություն ստեղծելն է, դիվանագիտական կապերի ստեղծելն է, միջմշակութային կապերի ստեղծումն ու տարածումն է, ներկայացնել հայկական մշակույթը տեխնիկագործության, կարպետագործության, երկերի ուսուցման ծրագրերով, ինչպես արտասահմանի, այնպես էլ հայ համայնքների, Սփյուռքի ներկայացուցիչների համայնքների համար, եւ այս ճամփորդությունը իսկապես շատ կարեւոր էր, որովհետեւ մենք սկիզբ ազդարարեցինք մեր թիմի, մեր այս գեղեցիկ նախագծի հենց այս ճամփորդության շրջանակներում, ընթացքում։ Շատ կարեւոր առաքելություն ենք վերցրել մեզ վրա՝ տարածելու արտասահմանում հայկական մշակույթի կարևորագույն կետերին անդրադառնալով։ Ուրեմն շատ խորհրդավոր եւ շատ հետաքրքիր էր ինձ համար հատկապես, որ այսպես դաջվել է սրտիս մեջ, ուրեմն Ֆրանսիայում կար բարձրադիր ամրոց, բացօթյա, որի պարտեզում ես ունեցա ելույթ, եւ երբ ես հնչեցրեցի Կոմիտասի Տեր Ողորմյան ակապելա, նույն վարկյանին սկսեցին եկեղեցու զանգերը ողանջել, եւ այդ լռության մեջ զանգերի հետ եւ Կոմիտասի Տեր Ողորմյայի հետ իդեպ հանդիսատեսը ամբողջությամբ արտասահմանցիներին, միայն թիմներ, հայ։ Բոլորը հուզված եւ բոլորը այսպես ակնածանքով նայում էին, եւ ինձ համար կարեւոր էր, որ հնչեց մեր հայկական գոհարները, մեր ստեղծագործությունը, որովհետեւ աշխարհը այսօր երգում է միջազգային օպերաները, միջազգային արիաները, կլասիկ ստեղծագործությունները, շատ կարեւոր է ներկայացնել մեր մաքրե մաքրուր հայկական երգը եւ հնչյունները, որպեսզի ծանոթանան մեր մշակույթի հետ, եւ ինչու՞ չէ նաեւ սովորեն, որովհետեւ շատ կարեւոր է նաեւ, երբ որ գալիս ասում են, ինչպես է հայերեն այս բառը, ինչպես էր այս երգը, դու եթե ունես հանդիսատեսի շրջանակներում 40-50, ինչ քանակությամբ ունես հանդիսատես, 100-200, այդքան մարդ իր հետ տանում է Հայաստանը, այդքան մարդ իր հետ տանում է Հայաստանից, հայ մշակութից, հայ արվեստից վերցրած իր բաժին տպավորությունը եւ տեղեկությունը։ Այնպես որ Thrive Armenia հիմնադրամի գործունեությունը կարևոր է ողջ հայ ազգի համար, որովհետեւ ինչպես նշեցի, բացի մշակութային ջուղը ունենք նաև կրթական, որը կներկայացնի Աննա Բրունոն, որը նաև շատ կարևոր է հիմնադրամի համար։ Շնորհակալություն, Հասմիկ ջան, նախքան կրթությանը անցնելը մեր կարկասներից նորից պատմել։ Ուրեմն մենք կարծեմ ռովելում էինք, ռովել քաղաքում, եւ ունեինք մեր իվենթներից գինատուներ, այնտեղ տարբեր աշխարհի գինիներից էին ներկայացված, եւ մենք բերեցինք մեր հայկական գինին, եւ մեր գեղեցկուհի Հասմիկը երգում էր շատ գեղեցիկ ձայնով, բարձր միկրոֆոնով, հայկական երգերի ներքո ցուցադրվում էր եւ
ցուցադրվում էր հայկական գինիների համտեսը, որը որ նույնպես շատ հետաքրքիր է։ Այո, փաստորեն մարդիկ գնում են, գալիս են, շատ գեղեցիկ կիրակի էր, իրանց մարկետն էր, բոլորը դուրս են այդ ամբողջ այդ իրանց հրապարակում շատ լիքը մարդիկ էին։ Եվ մեկ էլ տեսնենք մի մարդ լացելով գալիս է արցունքներով եւ մեզ բերում է սիրիական այդ ֆլաֆել, այդ ուտելիքներ եւ ասում է աչքիս ականջիս չի հավատում, լսում եմ հայերեն երգ, բայց չեմ կարծում։ Երևան Երևանի երգը պատմի հասավ իրեն։ Ուրեմն կային տարբեր տաղավարներ, ոնց որ ամեն մեկը ներկայացնում էր իր ձեռագործ աշխատանքը, իր եւ մենք ունեինք մեր տաղավարը, ինչպես նշվեց, մեր հայկական ձեռագործ աշխատանքները, երգը, ամեն ինչը կատարվում էր հայկական երգիներով եւ գինիները։ Եվ մի տղամարդ մոտեցավ մեզ արցունքն աչքերին եւ ասեց, չեմ հավատում իմ ականջներին։ Ասեց, ես լսում եմ Երևան Երևանի երգը եւ սկսեց լացնել, էլ ինքը սիրիա հայր, որ ապրում էր այդտեղ, եւ ասեց, ես անընդհատ լսում եմ հայկական երգերը, գոհար համույթի ստեղծագործությունները, որ չմոռանամ հայերենը, եւ ասեց, շնորհակալ եմ, որ Հայաստանը տեղափոխել եք այստեղ, եւ ես իմ արմատները սկսեցի զգալ նորովի եւ ծանոթացա ձեզ հետ, ձեր մեջ գտնելով նոր Հայաստանը։ Իսկապես շատ կարևոր է, երբ որ փոխանցում ես Հայաստանը եւ ճիշտ ձևով ես փոխանցում եւ օգտակար ձևով ես փոխանցում, որտեղ աշխարհն այսօր ունի զբոսաշրջային թռիչքներ, վայրեջքներ, բայց միտքը, գաղափարը պետք է լինի ուսուցանելը, տարածելը, տալը եւ ստանալը։ Եվ անցնենք, այո, անցնենք մեր կրթական գաղափարներին եւ պրոգրամներին։ Thrive Armenia հիմնադրամը, որը հայերեն թարգմանում է ծաղկիր Հայաստան հիմնադրամ, ստեղծվեց 44 օրվա պատերազմից հետո, արդեն մենք 1.5 տարի արդեն աշխատում ենք, եւ ես իմ կրթությամբ եւ մասնագիտությամբ ֆինանսական խորհրդատու եմ, Նյու Յորքում աշխատել եմ 20 տարուց ավել, ընտանիքների հետ, բիզնեսների հետ, individual մարդկանց հետ, եւ շատ էի ցանկանում, որպեսի ինչ որ կարևոր ոչ միայն օգնություն անենք, ասենք, մեր հայրենակիցներին, բայց ավելի կարևոր հիմք թողնենք իրենց վրա, եւ որոշեցինք, որ ստեղծենք Get Skills Academy-ն, որը կոչվում է Ստացիր Հմտություններ Ակադեմիա, եւ դա սկսվեց սկզբում on-line շրջանակներով, եւ մենք սկսեցինք աշխատել մեր զինվորների հետ առաջին հերթին եւ վետերանների հետ, իրենց սովորեցնում ենք անգլերեն, իրենց սովորեցնում ենք եւ սովորեցրել ենք տարբեր specific մասնագիտություններ, այսինքն աշխատանք գտնելու, օգնելու մասնագիտություններ սովորեցրել ենք, bookkeeping, ոնց են ասում bookkeeping, գանձապահություն սովորեցրել ենք, graphic design, web design, հիմա մենք անում ենք մեր web design-ը, եւ cyber security, որը կոչվում է ինչպես կիբեռնատիկական, կիբեր անվտանգության, okay, այսինքն ինտերնետում ինչպես անվտանգ լինես, հասկանաս ինչպես պիտի, մի շարք համակարգչային ծրագրեր, շատ հետաքրքիր, այո, շատ հետաքրքիր պրոգրամներ ունենք, որովհետեւ ելի եմ ասում, իմ նպատակներից մեկն այն է, որպեսզի այս ամբողջ միջազգային օրենքները, գիտությունները, հմտությունները գան նաև Հայաստան, որպեսզի մեր հայ երիտասարդները կարողանան աշխատանքներ ձեռք բերել աշխարի տարբեր կամփանիների հետ, տարբեր բիզնեսների հետ։ Անչափ շնորհակալ ենք ձեզ, որ այսքան ահռելի եւ մեծ աշխատանք եք անում։ Շնորհակալ ենք, որ ժամանակ եք գտել ու եկել եք առաջին ծրագիր, որպեսզի հեռուստադիտողներին էլ ներկայացնենք, թե ինչ եք արել, ինչպիսի հաջողություններ եք գրանցել այնտեղ, եւ շատ ուզիչ է իրականում այդ սիրահայի պատմությունը։ Ինչ ուզեց։ Մենք եւս շնորհակալ ենք եւ ուրախ ենք, որ մեր օր սկսեցինք ձեզ հետ։ Շնորհակալ ենք շատ։ Կարաս կլինի մեր եթերում, որ ես հետո կվերադառնանք ու կամփոփենք այսօրվա առավոտը։